հայրենիքն է եւ մենք ամեն ինչ կանենք որպեսզի Արցախը երբեք չհայտնվի Ադրբեջանի կազմում ինչ վերաբերում է դրոշը տեղադրելու Արցախի դրոշը կարծես դարձավ ինքն իրենով շարժման Հայաստանի արժանապատմությանը վերադարձնող շարժման սիմվոլ ես դրա համար շատ ուրախ եմ այն արդեն իսկ ծածանվում է Հայաստանի ամենատարբեր մարս կենտրոններում, փոքր քաղաքներում, մեծ քաղաքներում եւ հիմա արդեն նաեւ կծածանվի ազգային ժողովի դահլիճում ես կարող եմ հասկանալ որ այն խունտան որը դեմ քվեարկեց որպեսզի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում լինի Արցախի հարցերով մշտական հանձնաժողով պիտի որ նեղվի Արցախի դրոշի արկայությունից լսում եք ի՞նչ է տալու դա ի՞նչ է տալու դրոշը ի՞նչ խնդիր է լուծելու որովհետև տեսեք այս օրերի ընթացքում ինչու էին նաև քննադատություններ որ այնպես են ներկայացնում քայլը իբրև թե օրինակ շուշիում են դրոշը տեղադրել ասով ասեմ թե պետ պարոն Հակոբյան ինչ եմ ուզում պատասխանել բայց կպատասխանեմ Թաթուլի մասին առաջին ես ասացի որ դրոշը ընդհանրապես սիմվոլ է պայքարի այլ ոչ թե բուն պայքարը թող իրենք այս իշխանություններ կոչեցյալը մտածեն այդ ինչ Հայաստան են սարքել որ հարցը արդյոք կհաջողվի այս կամ այն քաղաքում Արցախի դրոշը տեղադրել թե չէ թող իրենք մտածեն այդ ինչ Հայաստան են կառուցել որ կարող է դիտարկվել որպես ինչ-որ ձեռքբերում Արցախի դրոշի տեղադրումը դա իրենց կառուցած Հայաստանը ինչ վերաբերվում է դրոշին բնականաբար պայքարը դրոշի շուրջ լինել չի կարող դա ընդհանրապես խորհրդանիշ է իսկ պայքարի մնացյալ կետերը եւ աշխատանքային քայլերը դուք բոլորդ կտեսնեք ինչու են այս իշխանությունները խուսափում ասել որ Արցախը երբեք որևէ կարգավիճակով չի լինելու Ադրբեջանի կազմում եւ դուք վտանգում եք ըստեյցյան գնալով Արցախ հայ ժողովրդին ու արցախցիներին Արցախը վտանգվում է սրանց գոյությամբ իշխանության մոտ իրենց լինելով որ իրենց այսպես կոչված խաղաղության դարաշրջանի արշալույսին ավելի շատ զոհեր ու գերիներ ու տարածքային կորուստներ են լինում քան մինչ այդ տարածքային կորուստների մասով 30 տարիների ընթացքում դա առաջինը երկրորդը դա իշխանության նետած վատագույն ամենավատ եւ ամենափնթի ձևով մշակված հակաթեզն է ընդդիմությանը իրենք շատ ավելի բարձրորակ մանիպուլատորներ են կարող էին ավելի լավ բան օրինել սա իրենց ինչ վերաբերում է որ իշխանության ներկայացիչները դա չեն ասում Կալեն Սիմոնյանն ասել է որ բարձրաձայն ասելու իրավունք չունի լսել եմ այդ բոլոր խողարկումներին ի պատասխան կարող եմ ասել միայն մի բան մարդը մանավանդ քաղաքականությամբ զբաղվող հանրային անձը խոսում է եւ բարձրաձայն ասում է այն ինչ որ կա իր սրտում եզրակացությունը թողում է մեր հայրենակիցներին շնորհակալություն